Սերժ Սարգսյանի անծայրածիր ունեցվածքը. Դուք զարմանքից կքարանաք, երբ տեսնեք, թե ինչերի տեր է ամենահարուստ նախկին նախագահը, պարզվում է նա… Լևոն Բարսեղյանն իր Facebook-յան էջում գրել է. Նախագահի տեխնատուններից ամենահարուստը գործող նախագահ Սերժ Սարգսյանն է։ Ըստ նրա գույքի եւ եկամուտների հայտարարագրին նա Ստեփանակերտ քաղաքում ունի 96 քառակուսի մետր մակերեսով շենք շինություն, որը նրան պատկանում է ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով, ինչպես նաեւ 1992 թվականին արտադրության Mitsubishi Montero Magnishi ավտոմեքենա։ Սերժ Սարգսյանն ունի 18-ից 27 տարի հին իրեր, արձանիկներ, քանդակներ եւ այլն, ինչպես նաեւ Խանջյանի, Սարյանի, Հակոբյանի, Գյուրջյանի, Բաշինջաղյանի, Մինասի, Երվանդ Քոչարի, Կոջոյանի, Աղեյանի, հեղինակած կտավների հավաքածու։ Սերժ Սարգսյանն ունի նաև 20-րդ դարի ժամանակակից նկարիչների 32 կտավ։ Ինչ վերաբերում է եկամուտներին, Սերժ Սարգսյանը 3.899.000 դրամի աշխատավարձ է ստացել նախագահի աշխատակազմից, ինչպես նաև 2.596.000 դրամի աշխատավարձին հավասարեցված հավելագրումներ։ Նախագահի թեկնածուն ՀՀ բանկերից մեկում ունի ավանդ, որից ստացած տոկոսագումարը կազմել է մոտ 10.925.000 դրամ։ Ինչ վերաբերում է դրամական միջոցներին, Սերժ Սարգսյանը հունվարի 16-ի դրությամբ ունեցել է 108.400.000 ՀՀ դրամ։ Նշենք, որ 2012 թվականին խորհրդարանական ընտրությունների ժամանակ Սերժ Սարգսյանը դարձյալ հայտարարագիր էր ներկայացրել, ըստ որի անցած 1 տարվա ընթացքում ստացել էր 3.896.800 դրամ աշխատավարձ, 2.045.089 դրամ էլ աշխատավարձին հավասարեցված վճար։ Հայաստանի Հանրապետության նախագահը նաև տրված փոխառություններ ուներ, որոնցից ստացած տոկոսները կազմել էր 8.740.000 ՀՀ դրամ։ 2012 թվականի մարտի 1-ի դրությամբ Սերժ Սարգսյանի դրամական հաշվին եղել է 105.600.000 ՀՀ դրամ։ Գրիշա Բալասանյան. Ինձ մի հատ Սարյան, 3 հատ Բաշինջաղյան, Փաթաթիր, տաքսին կուղարկեմ, որտեղից ապեր, ռոճիկով է սառել։ Պարոն գնդապետ, որ տարիքային խմբին է վերաբերվում և ինձ սկզբունքով են ընտրվում հավաքի մասնակիցները։ Կառավարության որոշման նախագծի մեջ նշված առաջին խմբի առաջին կարգը վերաբերում է հիմնականում այն պահեստազորներին, որոնք ծառայել են զինված ուժերում և հաշվառվել են պահեստազորում։ Ես կուզենայի ուշադրություն դարձնել, որ օրենքի մեջ եղել է փոփոխություններ։ Նախկինում առաջին խումբ առաջին կարգը դա 48 տարեկան էր, բայց այս նոր փոփոխություններով արդեն շարքային կազմի մասին է խոսքը, 53 տարեկան են, իսկ կրտսեր սպայական կազմը 55 տարեկան։ Նա 50-ի նախկին փոխարեն արդեն 55 տարեկան են։ Կուզեմ նորից հստակ նշեմ, որ շարքային կազմը գալիս է մինչև 53 տարեկան պահեստազորայինները ներգրավելու, իսկ կրտսեր սպայական կազմը մինչև 55 տարեկան։ Իսկ ինչ օրինաչափությամբ, ինչ սկզբունքով են ընտրվում մասնակիցները, չէ՞ որ այդ տարիքային խմբում բավականին շատ են քաղաքացիները։ Երամսյա վարժական հավաքները առաջին անգամ է անցկացվում Հայաստան Հանրապետության զինված ուժերում։ Ես կուզեմ նշեմ նաև, որ այս երամսյա հավաքները լինելու են շարունակական բնույթի, այսինքն պահեստազորում հաշվառված բոլոր պահեստազորայինները ռազմական ունակությունների բարձրացման կատարելագործման համար բոլորը պարտադիր պետք է անցնեն վարժական հավաքներ։ Իսկ որտեղ են անցկացվելու հավաքները։ Գաղտնության ռեժիմից ելնելով չէի ուզենա նշեմ վայրերը, ասեմ, որ պաշտպանության նախարարը անց է կացրել խորհրդակցություն և կոնկրետ հանձնարարությունը տրված է զինված ուժերի գլխավոր շտաբի ենթակա ստորաբաժանման ղեկավարներին։ Խորհրդակցությունը երեկ են անցկացվել պաշտպանության նախարարությունում, բոլոր հրամանատարներին տրված է կոնկրետ ցուցում 100 պատշաճի դիմավորելու մեր պահեստազորայիններին։ Պահեստազորայինները հենց զորակոչվեցին, նրանք համարվելու են զինծ առայողներ, և սպաները, և սերժանտ-չարքայինները, և ենթասպաները, օգտվելու են զինծ առայողի բոլոր սոցիալական ապահովումներից, նրանց նաև ընտանիքի անդամներից, ձրի, բուժզնություն, հետազոտություններ, երամսյա ժամանակահատվածում։ Ճիշտ այդպես, երամսյա ժամանակահատվածում։ Ասեմ նաև, որ հիմնականում աշխատավարձների հետ կապված պաշտպանության նախարարությունը վճարելու է նրանց աշխատավարձերը, հավասարացվելու են այսօրվա գործող սպայական կազմին, սերժանտական կազմին։ Կոնկրետ աշխատավարձի չափը չեմ ուզենա նշեմ, քանի որ կոչումի ձեռնելով, հաստիքի ձեռնելով և նշանակված պաշտոնի ձեռնելով տարբեր աշխատավարձի չափեր են լինելու։ Ասեմ նաև, նաև հիմնականում խնդիրներ են առաջանում նախապատրաստական աշխատանքներում, պարզ է, որ որոշակի քանակություն ներգրավելու համար հրավիրում են քանակությունից մի քիչ ավելի մեծ քանակությամբ
Տեխնացուական ցուցակներ են պատրաստում, քանի որ հետազոտման արդյունքում որոշ մասը դուրս է գալի վարժական հավաքներից, կապված առողջական խնդիրներից, ասեմ, ովքեր ենթակա չեն վարժական հավաքների։ Մենք ունենք կարգ 1174 կառավարության որոշումը, դա Հայաստանի Հանրապետության, հիմնականում այն քաղաքացիները, որոնք ամրագրված են, պաշտոնները եւ զբաղեցնում են այդ պաշտոնները եւ ունեն առողջական խնդիրներ, իսկ մնացած բոլոր կատեգորիաները եւ տարիքային ցեզը հաշվառումներով ենթակա են վարժական հավաքների։ Բազմիցս ունենում ենք ազանգեր, կապված հիմնար ձեռնարկության տնօրինների հետ, որ քաղաքացիները, որոնք աշխատում են, երամսյա ժամկետը պարզավոր քիչ ժամկետ չի, աշխատանքի խնդիր է լինում։ Ես կուզեմ նշեմ և ասեմ հիմնականում այդ բոլոր գործատուներին, որոնց մոտ աշխատում են մեր պահեստազորայինները, որոնք ներգրավելու են վարժական հավաքների, օրենքով նրանք պարտավոր են պաշտպանել նրանց աշխատատեղերը։ Կարող են այդ ժամանակահատվածում, որպեսզի նաև իրենց աշխատանքների հետ կապված խնդիրներ չլինի, կնքեն պայմանագրեր, պայմանով պայմանագրեր, 3 ամսի ժամկետում նոր քաղաքացիներ ներգրավեն աշխատանքի, բայց 3 ամիս ավարտելուց հետո վարժական հավաքներից հետ վերադառնալով մեր զինագործիչները, մեր սպաները եւ ենթասպաները, նրանք պարտավոր են հետ վերցնել աշխատանքի եւ աշխատեն իրենց աշխատատեղերում, որտեղ իրենք նախորոք աշխատելիս են եղել։ Պարտադիր բոլորի զինվորական գրքույկների մեջ նշվելու է, դա նշվելու է զորամասերում, վարժական հավաքներն ավարտելուց հետո նաեւ պաշտպանության նախարարի անձնարարականային սպաները կամ շարքային կազմով, որոնք ծառայության ընթացքում կդրսևորեն բարձր գիտելիքներ, խելացի և իրենց ունակությունների բարձրացման հետ կապված ավելի գրագետ կգործեն, նաև խրախուսվելու են սպայական կոչումներով։ Ասեմ, որ նաև սպաների հետ կապված մենք նշեցինք, որ սպայական կազմը դա մինչև 55 տարեկանը, մենք ունենք նաև ենթասպայական կազմ, պահեստազորայինները վարժական հավաքներ անցկացնելուց հետո պաշտպանության նախարարի համարով կարող են նրան շնորհվել առաջին սպայական զինվորական կոչումը, լեյտենանտի կոչում, հետագայում պահեստազորը որպես դասակի իրամանատար ներգրավելու համար։ Պարոն Ավթանդյանից, հնարավոր է, որ վարժական հավաքի մասնակիցները ներգրավվեն մարտական հերթապահությունում։ Պաշտպանության մասին օրենքի համաձայն, ինչպես նաև կառավարության որոշման, որը 18 օգոստոս 50 թվականի արդենից կընդունված է, կոնկրետ հստակ նշված է, որ անհրաժեշտությունից ելնելով հնարավոր է, որ ներգրավեն նաև մարտական հերթապահություն։ Այդ ժամանակահատվածում արդեն աշխատավարձի տարբերություն է տրվելու, գիտեք, որ մարտական հերթապահության ներգրաված անձնակազմի աշխատավարձի չափը ավելի բարձր։ Եվ պարոն գնդապետ, հավաք վարժանքներից խուսափելու դեպքում քաղաքացիները պատասխանատվության ենթարկվելու են արդյոք։ Տեղյակեք, որ քրեական նորից գրքի 327 հոդվածի առաջին մասն է դա, դա տալիս է, որ զորակոչից վարժական հավաքներից խուսափողները ենթարկվում են ազատազրկման մինչև 3 տարի ժամկետով։ Այո, ասեմ, որ քանի որ մեր երկրի պաշտպանությանը մասնակցելու ներգրավելու մի տարբերակ է նաև վարժական հավաքները, դա նույն զորակոչն է։ Ես կուզենամ կոչանեմ մեր քաղաքացիներին, քանի որ հիմնականում վարժական հավաքները սկսելու են օգոստոսի 25-ից, դեռևս ժամանակ կա մտածեն ու բոլորը ներգրավեն։ Մենք չենք ուզենա հիմնականում խուսափողներ շատ ունենանք, որպեսզի քրեական գործեր։ Ես ենթադրում եմ, որ մեր քաղաքացիները դա ամբռնումով կմոտենան, քանի որ բոլորը տեղյակ են այսօր մեր Հայաստան Հանրապետության զինված ուժերից, եւ բոլորը ցանկություն են հայտնում մասնակցելու երկրի պաշտպանությանը, դա նաեւ սուրբ պարտք է, որ բոլորս պարտավոր ենք դրանով մենք մասնակցել մեր երկրի անվտանգության պաշտպանության խնդիրներին։ Այսինքն խուսափելը կարելի է համարել որպես դասալքություն։ Ճիշտ է, այդպես 327 հոդվածի առաջին մասն է, որը հստակ տալիս է մինչև 3 տարի ազատազրկում։